Օրեր առաջ փաստը գրել էր, որ Կապանի փողոցներով հոսով դեղնադարչնագույն գետակների բաղադրությունը պարզելու և ուսումնասիրությունը իրականացնելու համար բնապահպանության և ընթերքի տեսչական մարմինը փորձանմուշներ է վերցրել։ Արտահոսքերի փորձանմուշների բաղադրության վերաբերյալ տեղեկատվություն ստանալու համար դիմեցինք տեսչական մարմին։ Անալիտիկ հետազոտությունների արդյունքների եզրակացության համաձայն հողի ջրային մզվածքի միջավայրը թթվային է։ Երկրորդ թանկի կոնսերվացման աշխատանքների հետ կապված հրաժարման հավաստարագրի և շրջակա միջավայրի փորձաքննության եզրակացությամբ նշված է, որ ընկերությունը կոնսերվացումից հետո պետք է իրականացներ կեղտաջրերի մոնիտորինգ և մաքրում համաձայն լիազոր մարմնի ընդունման հանձման արձանագրության։ Լիազոր մարմինն այս դեպքում էներգետիկայի նախարարությունն է, բայց ընկերությունն այդ պահանջը չի կատարել, այսինքն այդ փաստը չկա արձանագրված։ Սրա վերաբերյալ տեսչական մարմինը հաղորդում է տվել գլխավոր դատախազություն։ Փաստին տեղեկացրեցին բնապահպանության և ընդերքի տեսչական մարմնից։